Մարկոսի ավետարանի 10-րդ մեջ, Քրիստոսյան 17:22 համարները. Երբ Հիսուս դուրս եկավ ճամփու մեջ, անոր մարդ ուղղեց, ու անոր առջև ձգի գալով հարցության որ, ասաց, «Բարի վարդապետ, ինչն եմ որ հավնական ճամփ ուզեմ»։ Հիսուս սա անոր, «Ինչու զիս բարի կանբանես»։ Մեկեն զատ բարի չիգա, որ աստված է։ Բադիրանքները գիտես, շունչուն մի նև, սխանչուն մի նև, հողչուն մի նև, սուտ վկայություն մի նև, զրգանք մի նև, կուհայրուտ ու մայրուտ պատվե, անիկա բարսխան դղավ սավանոր, վատարեց, ասոնք ամեն կլման գութենես իվեր բահերը, Իսուս անոր նայելով սիրետ զանիկա, ու սավանոր, մեկ պան բագաս է կեզի, կնա, ունեցած ծախե, դուր ապկատներում, ու երբ ինքը կանց պիտի ունենաս, և խաչը վերցուր ու երգուրին երևես։ Անիկա այս խոսքին համար խոժորելով, դրդմած, կնած, վասնձի շատ ըստացված ուներ։ Խարուստ իշխանին պատմությունը, շատ քարուզներու նյութը եղած է։ Ոմանք այս ողբերգական պատմությունը կոչած են «Մահացու մերժումը»։ Ուրիշներ հետևյալ վերնակիրը ընտրած են այս պատմության համար։ Մարդը, որ կարևորագույնեն զատ ամեն ինչ ուներ։ Այս երիտասարդը ամեն ինչ ուներ։ Հարուստ էր, երիտասարդ էր, կեղաթեմ էր, ազնվական դասավարտիք ու պատկաներ, խոստումնալից աբակամ ուներ, բայց կարևորագույն բան չուներ, հոգևոր բրդություն չուներ։ Ամենեն հուզիչ համար 22-րդ համարն է, որ լսի այս երիտասարդ իշխանը, դդում և դխուր վիճակով հեռացավ։ Հիսուս չմերժեց ընդունիլ այս երիտասարդը որպես իր աշակերտներ մեկ, այլ այս հարուստ երիտասարդը իր ազատ կամքով Հիսուսեն հեռացավ։ Կուզեմ այս երիտասարդին լավ հատկությունները տվեմ, որև կարելի է լավ շատ բաներ մեջ և հավանական ջանք չունենալ, հոգևոր ֆրկություն չունենալ։ Ամենարաջ կնկարենք, որ այս երիտասարդը խանդավառ էր, երիտասարդները սովորաբար խանդավառ դիմա։ Եթե երիտասարդը խանդավառ չէ, կնշանի, որ հիվանդ է, հիվանդություն ունի։ Ինչպես կիցանք, թե այս երիտասարդը խանդավառ է, Սուրբ Գիրքը դսե՝ վազեց, վազելով եկավ Հիսուսի մոտ։ Համրակալ չմոտեցավ Հիսուսին, առակ կելվով մոտեցավ, վազելով եկավ, խանդավառ էր, երկրորդ խոնարհ էր, ավետարանը գսե՝ ձունգի եկավ Հիսուսի առջև, թեև իշխան էր, կիցավ, որ Հիսուսը իր մեջ ավելի բարձր թիվքով, ուրեմն խոնարհ էր, ձունգի եկավ, ծնրացրեց Հիսուսի առջև։ Երրորդ կաճասիրտ մեկն էր, ամպոխին հետ վազելը թյուրին է, առանցին վազելը շատ դժվար։ Հիսուսի հետևորդներեն ոչ մեկը ազնվական դասակարգին կպատկան էր, այս մարդը իշխան էր, չինչ արը որդակարույ զավար էր, բայց ազնվական դասակարգին կպատկան էր։ Եվ Հիսուսի հետևորդներում միջև այդ ժամանակ ազնվական դասակարգեն մարդ չկար։ Ուրեմն ահավասիկ հարուստ երիտասարդը, ազնվական դասակարգին պատկանող հարուստ երիտասարդը փափակ հայտնեց միանալ խումբինը, որ կփամկան առ անուս քալիլյացի ծնորսները, քաջություն ու մաջարդը։ Կարտությունը, երբ ուզեք միանալ խումբինը, ուր մարդիկ ձեզ մեզ ափեր։ Չորրորդ քաղաքավարը,
Vazelov Jesus in Moritzav, Zungire Gavanoracher, Yev Parivarkavet. Parivarkavet, Kaukavarch. Harkali Verapermut to Satrex Susiante. I jam an Akarianer Gavadain for Mian Aspats Pari. Pari Marchiga, Krianeru Mudazumov, Pari Marchiga, Mian Aspats Pari. Yepas Harustich Han Jesus in Parivarkavet for chess. Jesus in two in the parry watches. Test there were me and Aspats parry. Ani Aspas of Jesus Uzets as Yeratin has got snail. In the parry gochelo, Archok Tung Buntunis, Imaspada in Zakumas, Tesazot Lokshaw Korpuchume. Chorot Hingerot, Pokeworth. Jesus in what it's up, Hokever Hartsum Artusan, each bet can never be seen on the ground, young Pujanke. But of what a Rirabakayov, tell Harus there are many tuner, but of what a Rirabakayov. The stand were cocher in Gronken, were Schnorke Zurge, Regan Gronke met Schnork Chiga. Գրոնքներ, որ բարտոցմեր կբան չէ, օրենքներու հետ էլ օրինաբաշխություն կբան չէ, բայց շնորհքի զուրկ գրոնքն է։ Վստահեմ, որ իր հոգին մեջ թադարկություն մգար, ամոր համար Հիսուսի մոտեցավ այդ թադարկությունը լցնելու։ Հիմա իր հարցուցած հարցումը սխալ էր։ Սա ինչ պետք է նեմ, որպես հանրական կյանք իրանքյան, ասկա սխալ հարցում ուներ, ճիշտ հարցում բիտլար ինչ պետք է ըլլամ հանրական կյանք իրանքելու համար, ոտե պրգությունը կործերով չէ, պրգությունը չենք կնաշայիտ բարեկործություններով, ասպածային բարքևն է, ուրեմը պետք է լսել ինչ պետք է լամ, ինչ տեսակ մարդը պետք է լամ, որպեսի հանրական կյանք ժառանգեմ եւ Հիսուս պետք է բիլի սերանոր, պետք է նոր արարած մլաս, վերածնում տպործարգեց, բայց իր հարցումը թե եվ հոգևոր էր, սխալ հարցում էր, վեցերորդ հարական կյանք մը կապրեր ասել դասարդը, հորի վարկ չուներ, մոլություներ չուներ, զեղ և ծոպ գյանք մճապրեցավ ամարակ որդին նման, լավ կաղաքացի էր, օրինաբահ էր, վստայն, որ ամեն մար բիտ ուզեր իրախջի գանոր դալ, ով բիտի չուզեր հարուստ, պես համը, որ պարցր պարորական օրենքներու երևի։ Յոթերորդ կրոնասեր էր, հին գդագրանը սերգած էր, հին գդագրանի օրենքներուն ծանոթ էր, ամենոր գաղոթ էր, ծոմապահության երև էր, և դասանորդ կվճար էր, իր եգամոդին մեկ դասերորդը կվճար էր դաճարին, ուրեմն գրոնասեր մարդն էր, ութերորդ հարուստ էր, բայց այս պատմվածքեն գրնանք եզրագացնել, թե հարուստությունը երջանկություն չի ստեղծեր։ Հիսուս ավետարանի մեջ հարուստ մարդոց չի թադավարդեր, Հիսուս նյութապաշտությունը գտադավարդեր։ Հիսուս կիսեր, թե հարուստությունը կեշ բանգն է, ոչ, նյութապաշտությունը անցնագետքան գյանք ապրիլը Հիսուս կդարդավարդը, խիստ կերբով։ Հիսուս կսյավրան մեջ, եթե մեկ մը, ոյվ է պանկան, ոյվ է անց, Հիսուս է ապելի սիր է, արժանի չէ Հիսուսի սիրույն։ Ուրեմն, այս մարդը իր հարուստությունը Հիսուսեն ավելի գսիր է, ինչպես որ պիտի գտնանք կիչմը վերջ։ Երիտասարդեր, ուրիշ լավատությումը երիտասարդեր, եթե գյանք Հիսուսին հանցներ երկար դարիներ բիդի ծարայեր եկեղեցին,
Ընկերային շրջանակի մեջ բարձր դիրք ուներ որպես իշխան, եթե կյանք անցներ Հիսուսին, պիտի շատ անցերու վրա աստեցություն ունենար, պիտի կարենար շատերուն առաջնորդել դեպի Հիսուս և փրկություն։ Իր ընդունումը ճիշտ էր, ռաբիններու ոչ ճգնաց խրատը ստանալու, Հիսուսի մոտ եկավ, ուրեմն ճիշտ ընդունում ուներ։ Տեսեք, այս բոլոր լավ հատկություններ ուներ, 11 հատ լավ հատկություն հիշեցի, բայց Հիսուս իրենց ասավ, մեկ բան կբացի քեզ, մեկ բան կբացի քեզ, ունեցածը ծախե աղքատներուն դուր, խաչը վերցուր ինձի հետ է, և այս երդասարդը չուզեց համակերպիվ Հիսուսի հրանքին, Վազելով խանդավար գերբով եկավ, դրդում դուխուր վիճակով հերացավ, ինչու որդև իր ստացվացքները գսիրեր ամեն պանի ավելի, նութաբաշտ էր, Հիսուս Նիկոդիմոս, երբ Նիկոդիմոսին հանդիպեցավ անոր չսավ ամեն ունենցած ծախեր, Նիկոդիմոս ալ հարուստ մարդ մներ, բայց Հիսուս անոր չսավ ամեն ինչ ծախեր, Հիսուս Նիկոդիմոսին սավ մեկ բան գբացի քեզի, վերածնունդի պետք ունիս, Բաքթիոսը, որ մաքսավոր էր հարուստ մարդներ, Հիսուս իրեն չսավ ամեն ստացվածները ծախել ու աղքատներում, Մաքթիոսին սավ ինձի հետ էր, և Մաքթիոս Հիսուսին հետ էվեց, մաքսակունեն հերացավ Հիսուսի հետ էվեց, ուրեմն Հիսուս ամեն մարդոց չպատվիրեց, որ իրենց ունեցածները ծախեն և դան աղքատներում, միայն աս մարդուն սավ, ինչու որդև Հիսուս գիտեր այս մարդուն գլխավոր դերությունը ինչ էր, այս մարդը դասը պատվիրանքներու առաջինը որ խապանած էր, աստո փոխարեն տրամը գբաշտեր, ոսկին, նյութը իր համար ավելի կարևոր էր, ուրանաս երդասարդի փորձարություն կրնանք շարիկան տասեր սորդ, առաջին գրնանք գտիտնանք, թե մարդում մգյանքը կախյալ չէ իր ունեցած հարուստութենեն, կախյալ չէ իր ունեցածը ստացվածքներեն։ Երկոտ արիտմը եթե պաղցնենք, այդ արիտը երկոտ անգամ հավանապար չկը։ Այս երդասարդը վազելով խանդավար վիրով Հիսուսին եկավ, հետո դուրդում դուխուր հերացավ, ենտա այլերց անոր մասին պամը չենք ուզեք։ Մարկոսի ավետարան 8-րդ գլուխ 36-րդ համար մարդ ինչ կշահի, ետ ամբողջ աշխարհը վաստգի և իր հոգին գործընծնեն, անգեզատ մնացալ ամեն հաները երկորդական է, ուրեմ դեսեք այս երդասարդը 11 ատլավ հատկություններ ուներ, որ թվեցի, բայց մեկ հան կբացեր իրեն հոգևոր պրկություն։ Եթե ամբողջ աշխարհի հարստության դիրենանք, մեր հոգիները գործընծնենք, համբուշահատի հետ հիլ և անոր ձրայել որոշենք։ Եվ իմ ադերունական ավորդ։